Հայաստանում տեղի են ունենում դրական փոփոխություններ եւ հանրությունը ակնկալում է, որ քաղաքական եւ իրավական դաշտերին զուգահեռ դրական փոփոխություններ կարձանագրվեն նաեւ մշակութային եւ գիտակրթական ոլորտներում։ Մասնավորապես գիտական համակարգում պետք է բացառել հովանավորչությունը, քաղաքականացվածությունը, կոռուպցիան, ստեղծել արդյունավետ կառավարման եւ ֆինանսավորման նոր մոդելներ։ Պատրաստ են արդյոք այդպիսի փոփոխությունների գիտական կազմակերպությունները, ինչ արձագանք ունեցավ հեղափոխությունը գիտական աշխարհում եւ ինչ նոր հրատարակություններ ու ծրագրեր կան հայագիտության մեջ։ Այս հարցերի մասին թեմայի տաղավարում զրուցելու ենք պատմական գիտությունների դոկտոր Մատենադարանի գիտական գծով փոխտնօրեն Կարեն Մաթևոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մաթևոսյան։ Բարև ձեզ։ Կրկին ուրախ եմ ձեզ ողջունել մեր տաղավարում, վաղուց կարծես թե չէինք հանդիպել այստեղ։ Մատենադարանը ազատության հրապարակի հետ միասին խորհրդանշական վայր է վերջին տասնամյակների հեղափոխական շարժումների համար եւ հայաստանյան վերջին իրադարձությունների ինչ արձագանքներ ունեցան այստեղ։ Ճիշտ ասած, Մատենադարանը դեռ սովետական տարիներից համարվել է, այսպես ասենք, ազգային ոգու պահպանման կենտրոն, որովհետև այն ժամանակ, գիտեք, աթեիստական երկիր էր, չգիտեմ, նարեկացու մասին, Գրիգոր Տաթևացու, մյուսների մասին ամենտեղ չի, որ կարող են խոսել, գիտաժողով անել, չգիտեմ, ձեռագրեր ցուցադրել եւ այլն, եւ դրա համար ես հիշում եմ, որ դեռ խորհրդային տարիներից իսկապես մտավորականության համար Հայաստանի Մատենադարանը այսպես մի օազիս էր, որտեղ կարելի էր, այո, ազգային հարցերի մասին խոսել, այդ թեմաները քննարկել, գրափար եւ այլն։ Այսինքն այս բոլոր բաները, որ դրսում մյուս տարածքներում, այսպես ասած, տեղ չունեին։ Եվ այդ իմաստով իհարկե նաեւ գիտության մեջ, հայագիտության մեջ, որովհետեւ մի տեսակ Մատենադարան այն վայրը չէ, որտեղ կարող եք ուսակցական ինչ-որ մոտեցում լինել, մեր ուսումնասիրության նյութը միջնադարն է, եւ այստեղ այդպես շեշտված կողմնորոշումների բանի հարցը չկա։ Եվ այդ իմաստով եւ հասարակությունը այդպես է ընդունում, եւ պատահական չէ նաեւ, որ օրինակ առաջին նախագահ հենց Մատենադարանի գիտաշխատող էր եւ այլն, եւ այդ տարածքում էին Ղարաբաղյան շարժման հավաքները լինում։ Դե իհարկե Շենքը այնպիսի դիրք ունի մեր, որ քաղաքում այդպես իշխող դիրք ունի, եւ իմիջիալոց առիթից օգտվելով ասեմ, որ այդ Մատենադարանի շենքի տեղը ընտրել է Հովսեփ Օրբելին։ Նա է խորհուրդ տվել այդտեղ կառուցել, եւ դեռ իհարկե խորհրդային տարիներից ինքը Մատենադարանը այս շենքը իշխում է, այդ ուխտավայր, սրբավայրի, սրբավայրի այդ բարձունքի վրա գտնվելու այդ պահը, չնայած աշխատողների համար դժվար է ամեն օր բարձրանալ, բայց ուխտավորի գիտակցությունը կա ամեն դեպքում, ամեն օր մա ուխտավոր։ Մի խոսքով, իհարկե այդպես, որ ասեմ, ինքը հեղափոխական կենտրոն չի իհարկե, բայց մտավորական կենտրոն է, որտեղ աշխատում են մարդիկ, որոնք մտահոգ են երկրի ապագայով, որոնք ուզում են իրենց գործը անել եւ դրանով ծառայել հայագիտությանը։ Հայագիտությանը ծառայելով ծառայում են նաեւ հայ ժողովրդի ընդհանուր շահերին, ընդհանուր խնդիրներին։ Եվ իհարկե մենք անում ենք մեր գործը եւ փորձում ենք լավ անել, եւ ես կարծում եմ, որ հաջողությունների գաղտնիքը ընդհանրապես նրա մեջ է, որ ամեն մարդ ինչ գործ էլ որ անում է, բարեխիղճ լինի իր գործի մեջ։ Եթե մարդը իր գործը բարեխիղճ արեց, ուրեմն ինքը ամենամեծ հայրենասեր մարդն է։ Եթե մարդը իր գործը անելիս խափեց, չգիտեմ, կեղծեց, էս արեց, ուրեմն ինչ հայրենասիրության մասին կարող է խոսք լինել։ Սա է, ուրիշ գաղտնիք չկա։ Հիմա մենք հենց նոր մի քանի օր առաջ ավարտեցինք Լևոն Խաչիկյանի 100-ամյակի նվիրված, ուրեմն, գիտաժողովը, Լևոն Խաչիկյանը հիմնադիր տնօրենն էր։ Ես ուղղակի ուզում եմ ասել, որ որպես գիտական ինստիտուտ, որովհետև Մատենադարանը գոյություն է ունեցել շատ ավելի վաղ շրջանում, նա ըստ էության մեր հավաքածուն հիմնականում դա Մայրաթուր Սուրբ Էջմիածնից բերված ձեռագրերն են։ Այնտեղ նույնպես կար Մատենադարան ըստ էության, երբ որ պետականացվեց, բերեցին այստեղ գրքերը, որպես գիրք տարան այն ժամանակ, ուրեմն, հանրային գրադարան, որ հիմա ազգային գրադարանն է։ Եվ ըստ էության ինչն էր Մատենադարանը որպես գիտական ինստիտուտ ստեղծման գործն էր, որ այդ կարելի ասել, այսօր կարելի ասել արդեն մեծագործությունը, որ անջատվեց հանրային գրադարանից, դարձավ առանձին հին ձեռագրերի գիտահետազոտական ինստիտուտ, եւ ըստ էության
կարելի ասել, որ այդ շրջանում եզակի մի բան էր, եւ այսօր էլ օրինակ եթե շատերն ասում են թե ինչի են բոլորը դրսից գալիս եւ մատենադարան գնում, ամբողջ խնդիրը նրանում է, որ սա յուրահատուկ թանգարան ինստիտուտ է, որովհետեւ աշխարհի ուրիշ երկրներում շատ մեծ թանգարաններ կան, շատ մեծ գրադարաններ կան, որտեղ նույնպես պահվում են շատ-շատ արժեքավոր ձեռագրեր, բայց նրանք առանձին ձեռագրերի թանգարաններ չեն։ Օրինակ, ասենք Լոնդոնում բրիտանական թանգարանը ունի ամեն ինչ, նաև ձեռագրեր։ Փարիզում ազգային գրադարանը ունի ահռելի հավաքածու, նաև գրքեր, տպագիր եւ ձեռագրեր։ Այսինքն իրենք առանձին բաղկացուցիչ մաս են։ Մեր մոտ դա առանձնացված է եւ մենք հենց հատուկ հին ձեռագրերի ինստիտուտ ենք եւ դրա մեջ է կանում յուրահատկությունը։ Այսինքն նույնպեսի թանգարան Պետերբուրգում, Մոսկվայում կամ Փարիզում կամ Լոնդոնում հնարավոր չի տեսնել։ Եվ սա է յուրահատկությունը հիմնականում։ Գրավիչ կողմը։ Այսինքն եւ թանգարան է, եւ ուսումնասիրության կենտրոն, եւ այս ուսումնասիրությունների համար իհարկե մարդիկ են պետք, միջոցներ են պետք, եւ նաեւ հանրության մեջ մշտապես նախկինում էլ քննարկում, այսօրերին էլ քննարկում է, թե ինչպես է հնարավոր բարձրացնել գիտնականների աշխատավարձը, գիտաշխատողների օրինակ, հատկապես երիտասարդ գիտնականներին խրախուսել, որպեսզի կրկին սովորեն այդ ուղղությամբ, գան մատենադարան, ընկնվեն միջնադարի մեջ, ձեռագրերի ուսումնասիրության դժվարին աշխատանքը կատարեն իսկապես։ Ձեզ պիտի ասեմ, որ այս առումով իհարկե շարունակելով խոսքը Լևոն Խաչիկյանի մասին, ասեմ, որ նա ոչ միայն մեծ գիտնական էր, այլև գիտության կազմակերպիչ, եւ կարողացավ հենց հիմնադրված այդ հաստատության ուղղությունները որոշել ուսումնասիրության, եւ բացի դրանից կարողացավ նաեւ ստատուս կարգավիճակ ձեռք բերել մատենադարանը, որը այն ժամանակ շատ բարձր էր, որովհետեւ մատենադարանը ուրեմն մինիստրների խորհրդին կից ինստիտուտ էր, այսինքն ակադեմիայի կամ որևէ նախար մինիստրության այն ժամանակ համակարգի մեջ չէր, եւ այս առանձնահատուկ կարգավիճակը ուներ։ Հիմա իհարկե ինքը վերջի տարիներին ՊՈԱԿ էր, հիմա դարձել է հիմնադրամ։ Ինչ տվես դա, էլի քննարկվում է, արդյոք որքանով է նպատակահարմար հիմնադրամի ստեղծումը, ինչ հնարավորություններ տալիս։ Ինչ կանով որ ես եմ տեղյակ, ՊՈԱԿ-ի համեմատությամբ որոշ առավելություններ ունի, բայց դա հիմա պետական հիմնադրամ է ինքը, այսինքն մեր ունեցածը պետության սեփականությունն է, համազգային սեփականությունը։ Ուղղակի, քանի որ մեր երկրում ըստ էության պետական հիմնարկների որոշ տեսակներ կան, դրանցից մեկը հիմնադրամն է, այսքանով։ Ոչինչ չի փոխվել աշխատանքի կազմակերպչության։ Չէ, այսինքն կառուցվածքը, բաժինները եւ այլն նույնն են, այդտեղ փոփոխություն չկա, բայց մի բան էլ պիտի ասեմ ձեր հարցին պատասխանելով, որ մատենադարանը կարելի ասել այս պահին շահած է նաեւ այն իմաստով, որ բավական մեծ թվով երիտասարդներ ունենք։ Ուրեմն սա էլ ինչպես է եղել, մենք ունենք ձեռագրացուցակի բաժին, որը զբաղված է մատենադարանի ուրեմն մարտցուցակ ձեռագրած բազմահատորյակի հրատարակությամբ, եւ դրա մեջ ներգրաված են բավական մեծ թվով երիտասարդներ, եւ սա մի տեսակ դպրոց լինի կարծես այդ երիտասարդների համար, Գևորգ Տեր Վարդանյանի ղեկավարությամբ բաժինը գործում է, 9-րդ հատորը հրատարակեցին արդեն եւ շարունակվելու ավելի արագ տեմպերով։ Այս խումբը, որ երկու տասնյակից ավել երիտասարդներ են, նրանց միջից ուրեմն հանդես են գալիս մարդիկ, որոնք ավելի ակտիվ են այդ հիմնական աշխատանքի հետ միասին, նաև արդեն տեխնատուրական դիսերտացիա են պաշտպանում, ուսումնասիրություն են անում, գիրք են տպագրում, եւ ըստ էության դա մեր համար դառնում է մի բազա հենց տեղում, որովհետեւ որևէ բուհ ավարտած մեկը, թեկուզ կարմիր դիպլոմով ավարտած լինի, մատենադարանը իր համար դեռ անծանոթ դաշտ է, եւ այս ձեռագրացուցակի վրա աշխատողները, որոնք արդեն շփվում են ձեռագրի հետ, սկսում են ձեռագիր նկարագրելուց, շատ հարմար ուրեմն կադրեր են, որոնք հետո անցնում են գիտական բաժիններ, եւ այդ իմաստով կարելի ասել, որ մենք ավելի, այսպես ասած, մյուս գիտական հաստատությունների համեմատությամբ ավելի շահեկան դիրքում ենք, եւ իհարկե կա նաեւ ավակ սերունդ կամ միջին սերունդ և բավական մեծ թվով երիտասարդներ, այնպես որ ես այս քան մատենադարանը գրավիչ է երիտասարդ։ Այո, մտնելորդ կա, հիմա երիտասարդ գիտաշխատողները գիտաժողով արեցին, իրենց զեկուցումները հրատարակվեցին առանձին հատորյակով, մի խոսքով այս իմաստով գործերը շատ, այսպես ասենք, բնականոն հունով առաջ են ընթանում, եւ
Իսկ այդուհանդերձ ֆինանսավորման հետ կապված կրկին աշխատավարձերի բարձրացման ինչ որ նոր ծրագրեր կարող են մշակվել, նույն իրենք երիտասարդներ գուցե դաշտին ծանոթ են, իրենք առաջարկներ անեն, դուք հետո ներկայացնեք կրթության նախարարությանը, որպեսզի այդ ֆինանսավորումը ինչ որ կերպ ավելացվի, գումարները գուցե տեղաբաշխվեն այլ կերպ, որպեսզի հնարավոր լինի իսկապես այդ մարդկանց խրախուսել, որտեվ այդ մարդիկ ունեն բնակության վայրի խնդիր, գուցե մարզերից են, վարձով են ապրում եւ այլ շատ հարցեր, որոնք պետք է լուծել, որ ամենուր կան իհարկե, բայց գիտեք, ճիշտ է, ինչ որ դուք ասում եք, իհարկե միանգամայն ճիշտ է, բայց այս պահին մենք կարող ենք ելնել առկա հնարավորություններից։ Իհարկե փորձեր արվում են, հիմա երիտասարդները շատ այսպես իրենք կարողանում են գրանտներ ձեռք բերել, գնալ արտասահման, ինչ-որ դասընթացների, գիտաժողովների մասնակցել, բան այս այդ իմաստով իրենք մեր իմ սերնդից համենայնդեպս շատ տարբեր են, եւ պայմաններն էլ իհարկե տարբեր են, այնպես որ հնարավորություններ կան, բայց իհարկե ինչ խոսք, շատ լավ կլներ, որ ավելի բարձր վարձատրություն լիներ եւ մարդիկ ավելի, օրինակ ասենք, շատերը ստիպված են նաեւ դասավանդել, այսինքն աշխատանքից բացի նաեւ ինչ որտեղ դասավանդել, որպեսզի լրացուցիչ կարողանան նյութական միջոց հայթայթել, անկասկած իհարկե լավ կլինի, որ ավելի մեծ եւ տպագրության հնարավորություններ ունենանք, որտեղ մենք հիմա դեռևս շարունակում ենք դիմել, ասենք, բարեգործների, և շատ դեպքերում հրատարակությունները կատարվում են հենց առանձին բարեգործների կամ մշակույթի նախարարության աջակցությամբ թերապիա։ Ըստ էության մենք գերատեսչական իմաստով կրթության եւ գիտության նախարարության հետ ենք աշխատում, չնայած լինում են որոշ դեպքեր նաեւ մշակույթի նախարարության հետ աշխատում։ Այո, ասացիք բարերարներ, մենք գիտենք լրատվության եւ հետո մենք տեսնում ենք շատ բարերարներ կան, ովքեր գրքեր են նվիրում, հավաքածուներ։ Հնարավոր չի ինչ որ կերպ կամ այդպիսի ծրագրեր եղել են նախկինում, որ այդ գումարները ոչ թե բուն ծրագիր նվիրեն, այլ ուղղորդվի ինչ որ մի այդ տեսակ ծրագրի, երբ որ խրախուսվեն երիտասարդ, ոչ մի երիտասարդ, ուղղակի խրախուսվեն գիտաշխատողները։ Դե ըստ էության իր, այսինքն, նայած ինչ բանի համար է պետք գումարը, մենք եւ Մատենադարանն է աշխատում աջակցել, և գիտության պետական կոմիտեն է աջակցում, ենթադրենք մեկին հրավեր ունի գիտաժողովի մասնակցելու, դիմում են գիտության պետական կոմիտեն, ճանապարհածախսն է հոգում կամ Մատենադարանն է հոգում, կամ Մատենադարանին կից ունենք մենք երկու հիմնադրամներ, մեկը Մատենադարանի բարեկամներ բարեգործական հիմնադրամն է եւ մեկը Մաշտոց հիմնադրամը, որոնք նույնպես նույն գործին են, ըստ իրենց կանոնադրության լծված են նույն գործին, այսինքն եթե օրինակ մեկը պիտի գնա ինչ որ միտեղ եւ նրան պետք է աջակցել ինչ որ հարցում, թեկուզ բժշկական ապահովագրության, այսինքն հիմնադրամներից մեկը դա հանձն է առնում կամ տպագրության հետ կապված։ Եվ խոսքով, այսինքն մենք աշխատում ենք առկա հնարավորությունները առավելագույնս օգտագործել այդ իմաստով։ Իսկ աշխատանքների հետ կապված ասեմ, որ մենք նաեւ նորություններ ունենք, դրանցից մեկը շատ կարևոր մի բան, օրինակ մենք Գարնանը Գերմանիայից նվեր ստացանք մի սարք, որը օգտագործվում է կրկնագրերը կարդալու համար։ Կրկնագիրը դա այն ձեռագրերն են, որոնք որ գիտեք, որ հնում մագաղաթի վրա են գրում եւ մագաղաթը թանկ նյութ էր, եթե ձեռագիրը հնացած էր արդեն, լվանում էին, մաքրում էին այդ հին տեքստը, վրա նոր տեքստ էին գրում, բայց որոշ ժամանակ հետո այդ հին գրվածը ավելի ժամանակի ընթացքում ավելի շատ է երևում, եւ այդպիսի ձեռագրեր կոչվում են կրկնագիր, եւ այդպիսի ձեռագրեր կան նաեւ ուրիշ ժողովուրդների մոտ, եւ շատ հնարավոր է, որ նրանք պարունակեն շատ հետաքրքիր տեքստեր որած։ Հիմա մենք այդ մոտ 30-ից ավել այդպիսի ձեռագիր ունենք եւ առանձին ձեռագրերում էլ էջեր, հիմա դեռևս վերջնականապես բանի մեջ չի դրված, որտեվ ինչ որ լրացուցիչ սարքերի կարիք կա, բայց օրինակ սա շատ հետաքրքիր նորություններ կարող է բերել հայագիտությանը, որովհետև կրկնագիր ըստ էության կարող է ինչ որ մի գրություն լինել, ես չգիտեմ, եսպես թաքուն հույս ունեմ, որ կարող ենք մեծ բացահայտումներ էլ անենք այդ ուղությամբ, օրինակի համար ասենք մերժված գրություն, ենթադրենք թունդրակեցիների ինչ որ մի գրություն, որ չեն ուզել պահել, բայց մագաղաթը ափսոս էր, մաքրային եւ վրան ուրիշ բան գրային, ու հիմա մենք եթե բացահայտենք, պատկերացրեք ինչ գիտական սենսացիա կլինի։ Սա մի ուղղություն է, մենք ունենք հիմնական աշխատանքի ճակատներ,
Դրանցից մեկը արդեն ասացի, ձեռագրացուցակը, որը շատ կարևոր է, որովհետև դա բազային, ուրեմն այն հրատարակությունն է, կատալոգն է, մանրամասն, որտեղ տրվում է ձեռագրերի մասին ամբողջական տեղեկատվություն։ Դրանից բացի ունենք մատենագիրք Հայոց մատենաշարը, որը նույնպես հայ մատենագրության ամբողջական ներկայացման մի փորձ է, եւ 11-րդ դարենք արդեն հասել 12։ Ունենք օրինակ հայերեն ձեռագրի հիշատակարանները, որի մասին այսօր պիտի նաև մեր սերային դրված այս գիրքը։ Սա էլ ուրեմն շատ հետաքրքիր է, 14-րդ դար մաս առաջին։ Այո, ինչով է հետաքրքիր, որ վերջին անգամ հիշատակարանների ժողովածու տպվել է 1988 թվականին։ 30 տարի անց։ Ուղիղ 30 տարի առաջ, այո, դա Արտաշես Մաթևոսյանի կազմած ժողովածուն էր, 5-ից 12-րդ դարի հայերեն ձեռագրի հիշատակարանները։ Եվ հիմա մենք ուրեմն 14-րդ դարի հիշատակարանները, առաջի հիշատակարանների ժողովածուն է եղել, որը հրատարակվել է 1950 թվականին եւ հրատարակողը Լևոն Խաչիկյանն էր։ Դրանից հետո հաջորդ ժողովածուն Գարեգին Կաթողիկոս Հովսեփյանը Անտիլիասում հրատարակել է 51 թվականին, որը ընդգրկում էր հնագույն շրջանից մինչեւ 13-րդ դար, բայց ավելի այնտեղ օրինակ ոչ միայն հիշատակարաններ կան, այլ նաև ուրիշ նյութեր, ասենք կոնդակներ եւ այլն, բայց նրանք էլ վերահրատարակվեցին, որովհետեւ 50-ական թվականներից հետո ի հայտ եկան բազմաթիվ նոր ձեռագրացուցակներ, նոր հավաքածուների մասին տվյալներ եւ շատ մեծացավ։ Հիմա 50 թվականին հրատարակված հատորը, որը 1 հատոր է, հիմա փաստորեն կդառնա 4 հատոր, որը լրացրել են Արտաշես Մաթևոսյանը ժամանակին հավաքելով եւ Արփենիկ Ղազարոսյանը լրացնելով վերջի շրջանում, եւ որպեսի պարզ լինի, ավելի այսպես խոսուն լինի, ասեմ թվական տվյալ, ուրեմն այս հատորի մեջ ընդգրկված է առաջին քառորդը 1301-ից 1325 թվականը, եւ եթե այդ թվականների համար 50 թվականի հրատարակության մեջ Լևոն Խաչիկյանը ընդգրկված էր 253 հիշատակարան, այս հատորի մեջ ընդգրկված է 459 հիշատակարան, այսինքն 200-ով ավելի։ Այսինքն բոլորը նոր բացահայտումներ են, ձեռագրերի նոր ցուցակներ են, ժամանակին ուղղակի իր ձեռքի տակ չի եղել այդ ձեռագրացուցակը, կամ նոր ձեռագրեր են ստացել, որտեղ հիշատակարաններ կան, եւ հիմա իհարկե գիտեք, որ տեղեկատվական բան դաշտը այնքան է մեծացել, որ անգամ արցանց ցուցակներ կան եւ այլն, այսինքն մենք բավական հարուստ արդեն բանով եւ ամեն տարի մի հատոր կհրատարակեն, 4 տարում մենք ունենանք 14-րդ դարը հնարավորինս ամբողջական, որովհետեւ ապահովագրված չենք, վաղը կարող է մի ձեռագիր հայտնվի, որի մեջ նոր հիշատակարան լինի։ Այո, եւ ի՞նչ են այդ հիշատակարանները, գիտենք, որ ձեռագրերի սկզբում կամ վերջում դրվող այդպես գրության հանգամանքների, նպատակի եւ այլն, այս հարցերի հետ կամ վերանորոգման, չէ, եթե չեմ սխալվում, կապված բաներ են, եւ ի՞նչ նոր բացահայտումների հնարավորություն կարող են տալ։ Օրինակ, դուք գրքի խմբագիրն եք եւ հանդիպել եք այդ տեսակ շատ հետաքրքիր բաների, որ Ուրեմն ասեմ ձեզ, որ հիշատակարանները շատ կարևոր սկզբնաղբյուրներ են, պատմական աղբյուրներ են։ Հիմա տեսեք, 14-րդ դարում մենք հայերեն լեզվով գրված պատմիչի գործ ունենք, ունենք մանր ժամանակագրություններ, ունենք Հետում Կորիկոսցին ֆրանսերենով մի բան է գրել 1307 թվին, բայց պատմական երկ այդպես չունենք, եւ մեր պատմությունը շարադրվում է ուրիշ սկզբնաղբյուրների վրա, ասենք դրանցից մեկը որն է, օտար հեղինակներ, չէ, ասենք նրանք իրենց տեսանկետից են նայում, այդ կան էլ բան չի։ Ունենք հիշատակարաններ եւ հիմագիր արձանագրություններ։ Բայց նաեւ այն շրջաններում, երբ որ մենք ունենք պատմիչներ, օրինակ 13-րդ դարը, պատմիչներ Ստեփանոս Օրբելյան, Կիրակոս Գանձակեցի, Վարդան Արևելցի, բայց այդ շրջանի հիշատակարանները նույնպես կարևոր են, որովհետեւ հիշատակարանը գրվում է հենց այդ թվականին։ Այսինքն, եթե օրինակի համար որևէ պատմական շրջանի վերաբերյալ մենք հստակ տեղեկություն չունենք, թե թագավորը երբ է իշխել, կաթողիկոսը երբ է աթոռակալել եւ այլն, չէ՞։ Պատմիչները գրում են տարբեր թվեր, բայց հիշատակարանը, երբ որ մարդը գրում վերջացնում ձեռագիրը, գրում է, որ գրեցավ ավետարանը, այսինքն այսինչ թվականին, այսինչ տեղում, թագավորը այսինչ մարդն էր, կաթողիկոսը այսինչ, մեկենասը լինում հաճախ, ստացողը պատվիրատուն այս մարդն, այսինքն նա նշում է այդ ժամանակ, եւ մենք հստակ գիտենք, որ արդեն այդ թվականին կաթողիկոս այս կաթողիկոսներ, թագավորը սա էր, իշխանը սա էր, այս բերդի մոտ էր, այս վանք։
այսինքն նրանք փաստագրում են հենց այդ օրվա իրողությունը եւ դրանով տարբերվում են շահեկան պատմիչից, որտեղ պատմիչը գրում է, ենթադրենք, ասենք իրենից 50 տարի առաջվա մասին։ Հիմա մենք եթե ուզենանք 20 տարի, 30 տարի առաջվա ինչ որ մի բան հիշել, կդժվարանանք, բայց հիմա մամուլ կա, չգիտեմ ինչ կան ժամանակ, դա չկար։ Շատ դեպքերում ուրեմն պատմությունների հիշողությունների վրա են հիմնվում եւ այդ իմաստով հիշատականները շատ կարեւոր են։ Մյուս կարևոր առանձնահատկությունը ուզում եմ նշել, որ մեր ձեռագրերը ավելի շատ հիշատակարաններ ունեն, քան այլ ժողովուրդների ձեռագրեր։ Օրինակ Աննա Շիրինյանը օրինակ մի այդպես ուսումնասիրություն էր արել եւ պարզել էր, որ լատիներեն ձեռագրերի մեջ ուրեմն 10 ձեռագրից 2-ը ունի հիշատակարան, հայերեն ձեռագրերի մեջ 10-ից ուրեմն 8-ը ունի հիշատակարան։ Այսինքն մեր հիշատակարանները շատ են։ Եվ բնականաբար նաեւ հենց 14-րդ դարը, օրինակ տեսեք, Գլաձորի համալսարան, այս համալսարանի մասին ոչ մի պատմիչի մոտ չկա տեղեկություն, բացի հիշատակարաններից։ Միակ աղբյուրը հիշատակարանները, թե չէ մենք չենք իմանում այդպես, բայց չկա պատմիչ, չի գրել պատմություն։ Դիմագիրը չունի։ Կամ Կիլիկիայի թագավորության շրջանն է, ժամանակագրություններ կան եւ կան հիշատակարաններ, դրանց հիման վրա է պատմությունը շարադրված։ Կամ օրինակ Գարեգին Կաթողիկոս Հովսեփյանը գրել է, ասենք, պրոշյանների կամ խաղբակյանների պատմությունը, մեծ հատոր է, որի հիմնական նյութը վիմագրերն ու հիշատակարներն են, որովհետեւ ուրիշ բան չկա։ Մի խոսքով, եւ մի բան էլ, օրինակ, մի հետաքրքիր այս հատորի հետ կապված ասեմ, ուրեմն այս գիտաժողովի ժամանակ Լևոն Խաչիկյանի 100-ամյակի մասնակցում էր նաեւ Ջենովայի համալսարանի պրոֆեսոր Աննա Շիրինյանը, որի զեկուցման թեման էր ուրեմն հռոմում գրված հայերեն ձեռագրերի հիշատակարան, կամ հայերեն հիշատակարանները։ Եվ ինքը ուրեմն ներկայացրեց, որ շատ հետաքրքիր բաներ կան, այսինքն այնտեղ եղել է հռոմում 1300-րդ դարում հայ տուն, մի տեսակ հյուրանոցի պես մի բան, բայց ոչ թե կարճ ժամանակով, մարդիկ ըստ երևույթին կարող է տարիներով այդտեղ ապրեին, հայկական համայնքի կենտրոններ։ Եվ այդ հիշատակարաններում շատ հետաքրքիր փաստեր կան, հիշվում են, օրինակ, ասենք, մի մարդ, որ Մարմաշենի վանքից էր, մի ուրիշը, որ չգիտեմ, որ Հայաստանի որ գավառից էր եւ այլն եւ այլն։ Եվ ուրեմն այդ եւ նաեւ մի մեկը, որ ասենք գրում է մեղքերի մասին եւ մեղքերը համեմատում է գազանների հետ, պարզվեց, որ այդպիսի բան կա նաեւ իտալական մի լատինական միջավայրում։ Մի խոսքով շատ հետաքրքիր զեկուցում էր։ Եվ դրանից հետո ես ուրեմն իրեն ասի, որ մենք հիշատակարանների նոր հատորն ենք հրատարակել եւ իր համար մի բացահայտում կա հետաքրքիր, որովհետեւ մի ձեռագիր կար 1304 թվականի, որի մեջ գրչության վայրի անունը ջնջված էր, գրված է իմ այրաքաղաքիս, ուրեմն ջնջված է եւ շարունակված է տեքստը։ Հիմա այս մեր կրկնագիր կարդացող սարքի միջոցով մենք հնարավորություն ունեցանք այդ ջնջված մասը կարդալ եւ պարզվեց, որ գրված է հռոմ։ Հռոմ։ Հա, եւ այդ հիշատակարան այնքանով հետաքրքիր, որ էլի այնտեղ բազմաթիվ մարդիկ են հիշում, մեկը Խաչենցի, մեկը չգիտեմ որտեղ, այսինքն ասի, որ այդպիսի մի բան կա եւ միայն իր ուրախությունը պետք էր տեսնել, որ այդպիսի նոր մի բան է հայտնվել եւ այս գրքի մեջ կա։ Միջնադարի մարդկանց աշխարհը մարդաշատանում է, այսպես ասած, հա, այսինքն հատկապես աշխարհիկ մարդ թեմայի համար այդ հիշատակարանը գյուտ է, որտեղ ասենք լրացնելու բան կա, իհարկե հռոմ գրված ուրիշ ծերագրերն եղել են։ Այսինքն սա հիմա կարող է փոքր մի հարց է, բայց մեծ հաշվով մենք ներկայացնում ենք սկզբնաղբյուրներ պատմության համար։ Եվ ոչ միայն պատմության համար, այլ նաև ավելի լայն հանրության համար։ Հիմա օրինակ մենք ուզում ենք, որ Հայաստանը դառնա տուրիստական երկիր, գրավիչ լինի, չէ՞։ Դրա համար պետք է օրինակ նոր ձևեր գտնել, նոր, այսինքն ոչ միայն ճարտարապետական ենթադրենք կառույցների նկար դնել, այլ օրինակի համար դնել նաև այդ վայրում ստեղծված ձեռագրերի մանրանկարներ, չէ՞, կամ ասենք գրել, թե ասենք այդտեղ ինչ մշակութային կյանք է եղել, որպեսզի ավելի հետաքրքիր եւ հարուստ լինի այդ տեղեկատվությունը։ Մեր տուրիստական կազմակերպությունները կամ պետական ինչ-որ կառույցներ կամ զբոսաշրջության զարգացման ուղված համագործակցում են Մատենադարանի հետ, գալիս դիմում են ձեզ, օգտագործում են Մատենադարանի ներուժը ոչ միայն թանգարանի իմաստով, որը իհարկե հրաշալի կա, բազմասրահ եւ այլն, այլ հենց այս տեսակ նոր մոտեցումներով երկիրը, երկրի մշակույթը ներկայացնելու իմաստով։ Շատ ժամանակն է, այո, որովհետեւ գիտեք, երբեմն պատմությունը շատերին չի հետաքրքրում, ասենք կարող է հետաքրքրում, բայց մշակույթը կամ արվեստը շատ ավելի հեշտ են ճանապարհ հարթում դեպի մարդու սիրտը, եւ մենք որ գնում ենք, ասենք, ուրիշ երկիր գնում ենք, մշակութային չէ, թանգարաններ,
ցուցահանդեսներ, ճարտարապետություն, քանդակագործություն, գեղանկարչություն, ինչ ամես հետաք։ Մեզ չի հետաքրքրում, թե, չգիտեմ, 11-րդ դարում Ֆրանսիայի այս իշխանը, չգիտեմ, այս ինչ բանն ա արել։ Բայց հիմա այդ մշակութային ժառանգությունը, որ մենք ունենք սփռված Հայաստանով մեկ, դրանց, այսպես ասենք, գրավոր վավերագրերն էլ մատենադարանում են պահվում, այսինքն ձեռագրերը, իրենց պատմություններով, իրենց նկարազարդումներով, իրենց յուրահատկություններով, այս ամեն ինչը պիտի հնարավորին չափ ավելի, ուրեմն, այսպես հանրամատչելի եղանակով ներկայացվի, և դա նույնպես գրավչության ինչ-որ մի ձև է։ Այդպիսի ծրագրեր նախատեսվում են երևի նոր երիտասարդների ակտիվ են, օրինակ, թե միայն գիտությամբ են զբաղվում կամ հենց ձեռագրերի հետ ուղղակի աշխատանքով, նկարագրություն, բան։ Գիտեք, չեմ կարծում, որ դրանք իրար հակադրվող բաներ են։ Ըստ էության, ամեն ինչի հիմքը ֆունդամենտալ գիտությունն է, այսինքն այդ հիմնարար ուսումնասիրություններն են, որից հետո հնարավոր է նաև արդեն անել ավելի, այսպես, լայն մասաների համար հասկանալի, ըմբռնելի, տեսանելի բան։ Փոխտնօրենի աշխատանքը ձեզ չի կտրել անմիջական զբաղմունքներից, մենք սիրով միշտ հյուրընկալում ենք այստեղ ձեզ և հետաքրքիր պատմություններ ենք լսում, նոր գրքեր ենք ներկայացնում, ձեր հեղինակած այս աշխատանքը հուսով եմ կանգ չի առել և ինչի վրա եք հիմա աշխատում և բացի խմբագրական աշխատանքը, այդպես սպասվող գրքեր, ուսումնասիրություններ կան։ Եթե անկեղծ լինեմ, իսկապես վարչական աշխատանքը շատ ժամանակատար է և ոչ միայն բուն ժամանակ, այլև հոգնեցնող է և դրանից հետո, ասենք, նորից խորանալ, որտեղ գիտես, Հայկ ջան, իհարկե դու ինքդ էլ ուսումնասիրող ես, գիտես, որ երբ որ մի թեմայով մարդ զբաղվում, պիտի ամբողջովին տրվի դրան, այսինքն գիշեր ցրեք, այսինքն կարող է գիշերը ինչ-որ մի բան հիշի մարդ, վեր կենա ինչ-որ մի թղթի վրա գրի, այսինքն հիմա այդ չեմ կարող այս պահին ասել, որ այդպիսի բան անում եմ, որովհետև օրինակ անցյալ տարի ես նորավանքի մասին մի գիրք արեցի, որ իսկապես ինձ կլանել էր և այդ գիրքը շատ լավ ստացվեց։ Դրանից հետո դադիվանքի մասին մի ուսումնասիրություն եղավ, որը նույնպես հետաքրքիր էր, ոչ իհարկե այդ ծավալի։ Հիմա այդպես, հիմա մի գործ էլ պիտի անենք արվեստաբան Էդա Վարդանյանի հետ միասին, մի հայ մանրանկարչությանը նվիրված ալբոմի տեքստ պիտի պատրաստենք, որը ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի առիթով պիտի տպվի, ցուցահանդես պիտի անենք, հետո աշնանելի գիտաժողով կա, այսինքն այսպես ամեն ինչ խառնվել է իրար, բայց ես իհարկե հույս ունեմ, որ որոշ ժամանակ հետո կկարողանամ ավելի շատ ժամանակ տրամադրել, որովհետև ինձ համար ամենամեծ բավականությունը իսկապես այդ հետազոտական աշխատանքն է, որովհետև ինչ որ մի բան գտնել, ինչ որ մի բան բացահայտելն է, որ հետաքրքրությունը ավելի մեծ առաջացնում, իսկ հայտնի բաների մասին գրելը շատ ավելի դժվար է, օրինակ։ Այո, այդպես է։ Շնորհակալություն, հաջողություններ եմ մաղթում, իհարկե անհամբեր սպասում ենք նոր ձեր հեղինակած, նաև մատենադարանում լույս ընծայված ես գրքերին, որոնք շատ-շատ կարևոր են, գուցե այսօր հանրությունը շատ տարված է քրեական, քաղաքական օրակարգերով և լրատվությամբ, բայց սրանք միջոցներ են, որպեսզի մի փոքր նրանց կտրենք և մշակութային դաշտ բերենք, ասենք, որ կան ուրիշ արժեքներ, շատ ավելի հետաքրքիր պատմություններ, որոնք ուշադրության կարիք ունեն։ Անպայման, ես կարծում եմ, որ ընդհանրապես մշակույթին, գիտությանը ծանոթանալը նաև ազնվացնում է մարդուն, ինչ ոլորտում էլ որ նա լինի, որովհետև երբ որ մարդ գիտակցում է, թե ինքը ինչ պատմության և մշակույթի կրող է, որպես, այսինքն, իր մարդկային կյանքը ինչ է, մի ակնթարթ է, բայց իր թիկունքում ինչ պատմություն ունի, ինչ ժառանգություն ունի, այդ ժամանակ կարծում եմ, որ նա շատ ավելի պատասխանատու կլինի նաև իր ապրած օրերի համար։ Այո, ճիշտ է, մեծացնում է պատասխանատվությունը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Մատենադարանի փոխտնօրեն, պատմական գիտությունների դոկտոր Կարեն Մաթևոսյանի հետ խոսում էինք նոր իրականության համապատասխան մատենադարանյան փոփոխությունների մասին, տեսանք, որ մատենադարանը ինչպես շարունակում էր աշխատել, այնպես էլ շարունակում է և նոր արդյունքներ կան, հրատարակված գրքեր, հետաքրքիր գիտաժողովներ են անցկացվել և էլի սպասվում են, և մնում է, որ մենք էլ, եթե մշակույթով հետաքրքրվում ենք, հատկապես միջնադարյան մշակույթով, ավելի ուշադիր լինենք, այցելենք մատենադարան, ընթերցենք գրքերը, և այդպես մեր կապը պահպանենք ազնվացնող բաների հետ, ինչպես նշեց մեր հյուրը։ Ցտեսություն։